1876 թվականին ամերիկացի գրող Մարկ Տվենը հրատարակում է Թոմ Սոյերի արկածները վեպը և հենց դա էլ դառնում է գրողի ամենահայտնի գործը։ Ով չգիտի Թոմ Սոյերին և նրա ընկեր Հեքիլբերի Ֆիննին, նրանց մասին ֆիլմեր շատ են նկարվել։ Սա դրանցից մեկն է, որ էկրան է բարձրացել 1981 թվականին։ Երևանյան թատրոնի բեմում մեր օրերի Թոմ Սոյերն է։ Նա դուրս է գալիս գրքից և գլուխ առ գլուխ հանդիսատեսին պատմում իր արկածների մասին։ Հավատարիմ մնալով Մարկ Տվենի ստեղծագործության ոգուն, փորձել ենք պահպանել հիմնական գաղափարն ու ասելիքը, ասում է ներկայացման բեմադրող ռեժիսոր Հրանուշ Չիչակյանը։ Դեռ պատանեկան տարիներից միշտ ինձ հետաքրքրել, գերել է Թոմ Սոյերը իր արկածներով, Հեքիլբերի Ֆիննի ու Թոմ Սոյերի ընկերությունը, և ճիշտն ասած, հենց նույն կերպ ոնց որ ընկալել եմ այդ պատանության տարիներին, պատանեկության ժամանակ, այդ կերպ էլ փորձել եմ մեկնաբանել։ Դու ի՞նչ ես աշխատանք համարում։ Միթե սա աշխատանք։ Մեկ էլ։ Ահա։ Գուցե աշխատանք է։ Գուցե ոչ։ Մենք դե գիտենք, որ սա Թոմ Սոյերի սրտին մոտ է։ Թոմ Սոյերը 12 տարեկան մի տղա է, որ մի քանի ամիս տևող արկածների ընթացքում հասցնում է սպանության վկա լինել, բռնել մարդասպանին, դառնալ ծովահեն, մոլորվել քարանձավում, գանձ գտնել և նույնիսկ սիրահարվել։ Ներկայացման բեմանկարիչը Հակոբ Հակոբյանն է, երգերի տեքստերը գրել է Եվա Ոսկանյանը, իսկ բեմում Խամաճիկների պետական թատրոնի դերասանների երիտասարդ սերունդն է։ Փորձել ենք ամեն ինչ անել շատ հեքիաթային, շատ գունավոր, որ եւ աչքին հաճելի լինի, եւ չձանձրացնի երեխաներին, եւ հետաքրքիր լինի նրանց։ Մեր մոտ հերոսները որոնում են իրական գանձեր, այսինքն ոսկեղեն, իրական քարեր, բայց մենք նրանց փորձում ենք համոզել հանդիսատեսին արդեն, որ ամեն ինչ չի վերջանում իրական գանձերով, հա, այդ ոսկեղենով կամ քարերով, որտեղ իրական գանձերը ավելի մեծ են։ Մեկը ընկերությունն է, մեկը հարազատությունն է, մյուսը հայրենիքն է, չգիտեմ, երազանքներն են։ Թոմ Սոյերի արկածները ներկայացումը թատրոնի բեմում կլինի փետրվարի 20-ին և 27-ին։ Թատրոնում հավաստիացնում են, որ տոմսերը էժան են և մատչելի բոլորի համար։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։